Բարև ձեզ, հարգելի հեռուստադիտողներ, այսօր Հովհաննես Թումանյանի ծննդյան 150 ամյակն է, նրա գիրք նվիրելու օրվա և այլ հարցերի մասին Հայձայնն այսօր եթերում խոսելու ենք գրականագետ Արքմենիտ Նիկողոսյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Նիկողոսյան, Հովհաննես Թումանյանը մեզ ամբողջ կյանքում կարծես հետևում է, դեռ մանկուց մենք սկսում ենք իր հեքիաթները, հետո դպրոցում բանաստեղծություններ, քարիակներ, պոեմներ, և մեզ թվում է, թե մենք բավականին լավ գիտենք Թումանյանին այսպես ամբողջությամբ, բայց որն է Թումանյանի բարդությունը, նրան հասկանալու բարդությունը, ինչ չգիտենք մենք Թումանյանի մասին։ Շատ բան, այս խնդիրը երևի թե այդ խապուսիկությունն է, հետաքրքիր փորձարարություն կա, չէ՞, հոգեբանության մեջ, երբ որ ռադիոն անընդհատ նույն բարդության վրա ձայնը թողել են միացրած, մարդը աստիճանաբար սկսում է չլսել, թե ինչ են հաղորդում ռադիոյով, նույն կերպ տիեզերքի աղմուկն է շրջապատում ես, սովորում ենք, սկսում ենք չլսել։ Ես կարծում եմ, որ հայտ ուղեկցել է Թումանյանի մեզ անընդհատ, մանկապարտեզից ինչպես ասում են խորձերություն, մի առումով լավ է, որ նա անդադ մեր կողքին է և ինչ-որ գենետիկ հիշողության նաև էֆեկտ է ձեռք բերել, մյուս կողմից էլ թույլ չի տալիս տեսնել են իսկապես խոր ու շքեղ Թումանյանին, որ կա, մենք երբեմն արտասանում ենք, մեջ բերում ենք, չգիտեմ, հիմա ցանկացած մարդու հետ փողոցում բռնենք, կանգնացնենք և խնդրենք ինչ-որ բան արտասանել Թումանյանից, գոնե մի 2-3-4 տող առնվազն կասի, բայց սա է, որ թույլ չի տալիս շատ ավելի խորանալ, թե իր մտքերի, թե իր փիլիսոփայության, թե իր գաղափարների, թե իր դավանած արժեքների մեջ։ Սակայն մեզ համար Թումանյանը անգիր է, մեզ համար հիշվող ֆրազներ են, հիշվող քառատողեր են, մեզ Թումանյանի որպես ամբողջություն իր գաղափարները մենք չենք ընկալում, անգամ իր շատ-շատ անհրահայտ գործերը իրենց խորքի մեջ մենք այդպես էլ չենք դիտարկում, և իրենք խնդիրը ոչ միայն երեկվելուցում ենք դիտաժողովի շրջանակում, խնդիրը ոչ միայն ահա այդ ընթերցողական հանրային մակարդակի մեջ է գիտակցության, այլ նաև այդ նույն երևույթը կարծես թե թիրախավորել նաև գիտությանը, որտեղ գիտությունն էլ Թումանյանը անդրադառնալիս, Թումանյանը գիտությունը շատ ավելի շատ հանրահայտ բաների վրա է սևեռում, անդադ Թումանյանը մեծ մարդասեր, Թումանյանը մեծ գործիչ, Թումանյանը ամենայն հայոց բանաստեղ, այս վելուցել, ցույց տալ, այդ խորքերը բացահայտել իսկապես դառնում է խնդիր։ Ես կարծում եմ, որ ահա այս հոբելյանական տարին պետք է օգտագործենք ամփոփելու համար նաև, ինչ ենք արել մենք Թումանյանի համար, որովհետև Թումանյանը հայտնի քառակ ունի, չէ, աստծուն ուղղված ըստ ամենայնի, ասում է, որ ամեն անգամ քո տվածից ինձ մի բան ես դու տանում և զարմանում եմ, թե ինչքան է դեռ մնում, ինչքան ես դեռ պետք է տամ, որ մենք միանանք նորից։ Հիմա մեզ Թումանյանը տվել է շատ-շատ, ուղղակի աներևակայական է չափումներ, ինչ է տվել Թումանյանի մենք։ Մենք պետք է սկսենք դա վերադարձնել, ընդունված ընդհանրապես ամեն ինչ ասել, պետք է սկսել դպրոցից, պետք է սկսել դպրոցից, այդպես չէ։ Ես կարծում եմ պետք է յուրաքանչյուր գիտակից մարդ սկսի իրենից, երբ որ կա այդ գիտակցումը սկսեմ ինձնից, դա այսպես շղթայական ռեակցիայի պես փոխանցում է, չգիտեմ, տղամարդուց կնոջը, կնոջից զավակներին, զավակներից իրենց ընկերներին, ընկերներից ուսուցիչներին, ուսուցիչներից իրենց ընտանիքներին և այլն և այլն, այդպես յուրաքանչյուրը իր մեջ փորձի ինչ-որ մի բան վերադարձնել այս ու հետ Հովհաննես Թումանյանին, դա կլինի շատ ավելի շատ կարդալով, չգիտեմ, կլինի շատ ավելի խորքային կարդալով, գիտես, չգիտեմ, 10 տող, սովորիր 20 տող, 10 տողն ես ընկալել, փորձիր ընկալել 20 տողը, և ամենակարևոր բաներից մեկը երևի թե սկսենք ավելի շատ կարդալ ոչ միայն Թումանյան բանաստեղծին, այլև իր հասարակական գործունեությունը, իր հայացքները և փիլիսոփայությունը և գաղափարախոսությունը ամենակարևորը, շատ մեծ խորությամբ ընդգրկող հոդվածներ, նամակներ, որտեղ այսօր իսկապես շշմել կարել է երբեմն Թումանյանի հոդվածներում, հատկապես դարասկզբին, 20-րդ դարասկզբին գրած հոդվածներում արտահայտած մտքերի վրա, կարծես հենց այսօր գրված լինեն, որտեղ նույն խնդիրներն են մեր ժողովրդի կեցության, վարվելակերպի, իրեն այսպես վատնելու շուրջ անմիաբանության շուրջ, միաբանության շուրջ այդ խնդիրներն են, որ պետք է կարդալ, մարսել և տարածել։ Իսկ ընդհանրապես Թումանյանը այսօր որքանով է հասկանալի մեզ համար, մեր սերնդի համար, և որոնք են այն կարևոր դասեր, այն փիլիսոփայությունը, որ անհրաժեշտ են այսօր մեզ։ Գիտեք, դարասկզբին էլի Վահան Տերյանի մի ձևակերպում կա, որ Տերյանը ունի, որ Թումանյանը ունիկում է, իհարկե
կարևոր բնորոշում Թումանյանի ինչ-որ մի առանձնահատկության համար, գուցե ոճի, գուցե մեթոդի, գուցե մատուցման, բայց սա չգիտես ինչու շատերը վերցրեցին եւ վերագրեցին Թումանյանին այնպիսի բացառեկություն, որը չունի շարունակություն հետագայի մեջ, ստեղծագործական ավանդույթի տեսքով, ազդեցության տեսքով։ Գիտեք, եթե որոշենք, թե Թումանյանը ինչ ունի ասելիք, ընդհանրապես կարող հետազոտել Թումանյանից հետո ստեղծված, ասենք, հայ պոեզիան կամ հայ գրականություն ընդհանրապես, կտեսնենք, որ չկա մեր գրականության վրա մեջ այդ որևէ մի շերտ, գաղափարական, կախոսական, համակարգ, փիլիսոփայությունների համակարգ, չգիտեմ, մեթոդություն, որտեղ Թումանյանի տիրական ներկայությունը չլինի, կամ շատ երևացող, կամ քիչ երևացող։ Նույնիսկ ես կարող եմ ասել նաև հասարակական մտքի մասին, պատահական չէ, որ Թումանյանը շատ-շատ մեջբերվում է։ Կոնկրետ այսօրվա առումով մի քանի հոդվածներ կան Թումանյանի, կոնկրետ անկեղծ չեն, կան զինվորագրվել են, չգիտեմ, Մոբելյանների դեմ շատ-շատ կան հոդվածներ, որոնց ասելիքը այսօրվա բառով ասած մեսիջը շատ կարևոր խնդիրներ կարող է լուծել, բայց դա էլ այն պարագայում, եթե մենք հակված ենք լսելու եւ սովորելու, այն հայտնի խոսքը հիշում ասում է փրկությունը ներսից է լինելու, որովհետեւ ներսից ենք փչացած, օրինակ։ Սա միայն, օրինակ, այս միտքը, եթե յուրաքանչյուրով հատկապես հասարակական շրջանակում ինչ-որ գործնեություն է ծավալում, ինչ-որ անվանի է, չգիտեմ, ազդեցիկության որոշակի շրջանակ ունի, ահա այս մտքի տարածության մեջ մանյովրելով կարող է իսկապես շատ կարևոր բաների հասնել եւ օգտակար հետեւություններ անել։ Հովհանես Թումանյան հասարակական գործի մասին ասացիք, որքանով ընդհանրապես կարևոր մեզանում, կարևոր հարցերում հասարակության համար ներգրավվածությունը գրողների եւ ընդհանրապես մտավորականների։ Գիտեք, եկեք Թումանյանի հետ ոչ մեկին չհամատենք, որտեղ ինչքան ծանոթանում ես այդ մարդու գործնեության հետ, իր մարդկային տեսակետ, այնքան կոնկրետ ես մտածում եմ, որ նա մի բացառիկ այդպես երևույթ է եկած ընկած մեր աշխարհը, մեր սեռու աստծո աչքի ձեռու, ինչպես կասեց Թումանյանը, աշխարհը ուղղակի էլ եմ ասում, այդ բառը արմով շատ եմ օգտագործում, շշմել կարելի է այդ մարդու մենակ էներգիայի վրա, հա, այդ անսպառ, անթադինել այստեղ, այնտեղ ցանկացած հասարակական, սոցիալական, քաղաքական հարցի, որ վերաբերում է մեր ժողովրդին, հա, դրա կենտրոնում լինել, լուծումների, չգիտեմ, առաջարկությունների, բանակցությունների փուլում ասել իր խոսքը, իր կարծիքը, որում հեղինակավոր խոսքը եւ կարծիքը։ Չունալով պետականություն, մենք ունեցել ենք Թումանյանի պես պետական գործիչ, որը, ինչպես ասեմ, այսօրվա բազմաթիվ դիվանագետներից, պետական գործության պայմաններում գործող դիվանագետներից հազար անգամ ավելի լավ դիվանագետ եղել եւ կարողացել այդ խառնակ ժամանակ դրում շատ-շատ կարևոր ռազմական անգամ քաղաքական հարցեր լուծել։ Թումանյանից պետք է օրինակ վերցնել։ Այդ առնով այլ չեմ ասում Թումանյանի ազգանաբեր իսկապես գործնեության մասին եղերմի շրջանում իր որփախնամ գործնեությունը, գիտեք, եթե հիմա զուգարտանեմ, կա Ավրորա մրցանակ, երբ որ բերում են այդ մեծ մարդասերների պատմությունները մեզ ներկայացնում են տարբեր աշխարհի տարբեր ծայրերում, ինչեր են արել, ինչեր են զոհել, ինչեր են փրկել, դե Թումանյան այսօր, եթե լիներ, ինքը մրցակից չէր ունենա այդ Ավրորա մրցանակը բաշխությունում, իր ընդհանրապես կյանքը, իր ներգրավվածությունը հաշվառել, պատկերացրեք հազարումի համաճարակներով, հիվանդություններով լցված միջավայր, այդքան որբեր եւ մարդիկ, որոնք այդ գտության քույրեր գալիս են այդտեղ, ահա իրանց գործնեությունը ծավալել, հանդարտ նաեւ փող են աշխատում, վճարում են դրա համար, և ովքեր չեն վճարել, հաճախ թողել գնացելն այդ որթերին թողնելով։ Թումանյանը ոչ միայն ինքն է եկել այդ համաճարակի մեջ, իր կյանքը վտանգելով մտել այդ գործը, նաև իր զավակներին էր բերում այդ ամբողջ գործնեության մեջ, չգիտեմ, ուղղակի մի անկրկնելի կերպար։ Պարոն Նիկողոսյան, այն ինչ պետք է անել, որ նաև Թումանյանի այս կողմը տարածված լինի հասարակության մեջ, դպրոցում երեխաները նաև սովորեն Թումանյան հասարակական գործչի մասին, ոչ միայն իր քարիակները։ Գիտեք, այսօր առաջ մի քանի փոքր դժվարություններ դա հարուցել, որովհետև կարող ենք ասել դասագրքի, չգիտեմ, տարածությունը սահմանափակ է, չգիտեմ, հեռուստատեսությամբ շատ բան ցույց չեն տալիս, մեր ալիքները վատն են եւ այլն եւ այլն, թերթերում շատ բան չեն գրում, այսօր փառկաստու որ կա համացանցը եւ կա այդ ուսուցման ինտերակտիվ
մեթոդ, նորագույն տեխնոլոգիաների ներգրավման դասը ավելի հետաքրքիր դարձնելու մեթոդ, շատ բան չպետք է անել, ընդհանրապես պետք է ունենան շատ տան ուսուցիչներ, տեղեկացված, զարգացած, հավես ունեցող ուսուցիչներ, իսկ այդ հավես ունենալու համար գիտենք շատ հաճախ ունենք շատ լավ հավես ուսուցիչներ, որոնց սոցիալական պայմանները ցածր աշխատավարձերը թույլ չեն տալիս շատ աշխատել։ Դրա համար էլ գիտաժողովի ժամանակ էլ երեք գնացի, երբ որ կրթության նախարարներն էր ներկա, եթե լավ բան ենք ուզում անել այս հոբելյանական օրերին Թումանյանի համար, գլոբալ, ոչ թե պետք է գնալ ատասանել անդա Թումանյան, Թումանյան, չգիտեմ, այստեղ մի ուշարձան բացել են, այնտեղ մի քանդակ, այնտեղ մի պատկերասրահում ինչ-որ ցուցահանդես անել, հետո գիրք տպել եւ այլն եւ այլն, այլ մի քայլ առաջ տանել այս երկիրը, յուրաքանչյուր մարդ, ուսուցիչը սկսի ավելի շատ լավ դասնալ, չգիտեմ, կրթության նախարարը ամեն ինչ անի, որպեսզի այդ ուսուցիչների աշխատավարձը բարձրանա եւ լավ ուսուցիչներ գան դպրոց, չգիտեմ, համալսարանում ամեն դասախոս շատ ավելի լավ խոսի գրականության մասին, ընդհանրապես ամեն ուսանող շատ ավելի լավ սովորի, ամեն քաղաքական գործիչ ավելի պարկեշ լինի, ավելի հասու իր ժողովրդի համար, ամեն լրագրող ավելի ազնիվ լինի, ինչ գիտեմ, ամեն լրատվան ամեն լրատվամիջոց ավելի ազնիվ եւ նպատակասլաս լինի, եթե երկիրը լավը լինի, պետության ներսում ամեն ինչ նորմալ լինի, ահա մենք այդ տեսակ խնդիրներ չենք քննարկի, ուսուցիչները կլինեն հավասով, երեխեքը այսինքն սովորեն Թումանյանի մասին։ Իհարկե խանգարում են, կամ եթե նույնիսկ չեն խանգարում, ապա ընկալումները արվեստի գրականության մի փոքր սարքում են երկրորդական։ Տեսեք, շատ ավելի, ոնց ասեմ, շատ ավելի հեշտ է գնալ երեխաներին, ասենք, այդ նույն Թումանյանի այս տեսակ գործնական մասին պատմել, որպես օրինակ ներկայացնել ու ասել, գիտես ինչ գնա նմանվի, երբ որ դրվածքները բոլորը նորմալ են, հա, չասեմ սուպեր են, գոնե նորմալ են։ Եվ այլ հարցը, երբ որ չկա տարական, չկան տարական պայմաններ, շատ բաներ բարդի թողի են, չկա ահա այդ գաղափարական մոտեցումը նվիրյալի եւ այլն եւ այլն, եւ գնաս ասես եկեք այսպեսի բաներ անենք, տեղում ասում ես հաջորդ պահին նորացում, որտեղ հաջորդ պահին ծագում են նոր խնդիրներ, որոնց հետեւից հա պետք է գնալ լուծելու։ Մենք Թումանյանի ծննդյանօրը ընտրել ենք գիրք նվիրելու օր որպես, ինչ պետք է անենք, որպեսզի այսօր գիրք նվիրելու, գիրք գնելու մշակույթը մեզանում տարածվի եւ մեկ օրով չսահմանափակվի։ Տեսեք, շատ կարեւոր հարց եք տալիս, շատ մեծ աշխատանք է տարվել վերջի 8-ին պարներին, որպեսզի ձեր ասածը լինի։ Հիմա տոնին կուզեի անդառնալ, ինչու՞ ստացվեց տոնը։ Ներեցեք, ինչ որ բաներ արվում են, բայց հենց միայն այդ օրը կամ դրան նախորդող եւ հաջորդող օրերին։ Ես մի քիչ ավելի լավատես եմ հիմա, գոնե այս տարի եւ անցյալ տարին փոքր ավելի լավատեսության հույս կա։ Հիմա մի քիչ սկզբից սկսեմ, ինչի սկսվե ստեղծեց այդ տոնը։ Ընդհանրապես տոները ինչի համար են։ Որպեսի նշվի, հիշատակվի մի բան, որը հազվադեպ է պատահում, ասենք, տարվա մեջ, հա։ Եթե գրքի տոնը ստեղծվեց, մենք իսկապես գործում ենք մի շուտ շատ սարսափել իրականության, երբ որ գիրքը ընդհանրապես մղված էր երկրորդ պլան Հայաստանում, համարը չկար այդ կուլտուրան, ընդհանրապես գիրք գնել, գիրք տպագրել, գիրք վաճառել եւ այլն եւ այլն։ Եվ ահա գրքի տոնը առաջ էր, որպեսզի մարդիկ վերականգնեն այդ մշակույթը։ Մյուս կողմից կար այսպեսի մի հետաքրքիր ֆենոմեն, լավ, ասում են գիրք նվիրեք, բայց Հայաստանում նորմալ գիրք չէր տպագրվում, որ մարդիկ իրար նվիրեին։ Եվ ահա կատարվեց իսկապես համակարգային աշխատանք, նախ Հայաստանում սկսեցին տպագրել շատ լավ գրքեր, պոլիգրաֆական որակով, բովանդակային առումով, մենք այսօր չենք զիջում պոլիգրաֆական որակով, աշխարհի ոչ մի հրատարակ չի Հայաստանում փառան գրքեր կտեսնեք ուղղակի, այսինքն եթե զուտ որպես ապրանքի վերաբերվեն գրքին, այդ առումով մենք ունենք նվիրելու բան, այն մարդիկ, որ կան թանկ նվերներ են սիրում եւ այլն եւ այլն։ Հաջորդ այդ բովանդակային առումով, այսօր կա ահռելի բովանդակություն հայերեն, բազմաթիվ գրքեր են թարգմանում, իհարկե կարող եք մատնանշել բազմաթիվ խնդիրներ այդտեղ, թարգմանական, խմբագրական, սրբագրական, բայց դրանք էլ են հաղթահարվում աստիճանաբար, բայց այո, ունենք այսօր ահռելի բովանդակություն, որը պետք է նվիրել։ Հիմա ի՞նչն է ուրախալի, մենք կարողացանք նաև այսի բան այսօր բառը տրեմ մտցնել, հա, որ գիրքը մոդայի կես, գիտեմ, գիրք կարդալը սեքսուալ է, այսպես տարբեր բաներ, որոնք այդ մարքեթինգային շուկայում աշխատող են ընդհանրապես, եւ հասկանում եմ շատ էին քննադատում այդ տեսակ բաներ օգտագործելու համար, բայց տեսան դրա ազդեցությունը այսօր, եւ
Այսօր քիչ-քիչ գործ ենք ունենում ձեր նշածի հետ։ Ես ուրախությամբ փաստել եմ, օրինակ անցյալ տարի 1 տարով այսպես կտրվածքով, որ գիրք նվիրելը միմյանց այնքան սիրված process է, որ մարդիկ մեր հասարակությունը բազմաթիվ առիթներ է ստեղծում, որպեսզի միմյանց գիրք նվիրի։ Ես նկատել եք, եթե երևի որ Սուրբ Սարգսի տոնին իրար գրքեր էին նվիրում, այն Վալենտինի տոն կա կոտարա, չգիտեմ, միշտ տոն են, բայց այդ առիթին իրար գիրք են նվիրում, ծնունդներն էլ չասած, ամանորին ցանկացած գրախանդում կարտնեք, ինչ մեծ վաճառքներ են լինում ամանորին ընթառաջ, որտեղ մարդիկ գրքի են նվիրում եւ ամանորյա իրենցնավերները գրքի են մարտի 8 ապրիլի օդը ծաղիկ մանակ ես հասար լուսա գալու բանից ջան առաջին գրքի են նվիրում, բայց սա էլ բերում է մեկ այլ հարցի, տեսեք, ես վստահ եմ, որ աշճանաբար փետրվարի 19-ը որպես գիրք նվիրելու օր կդառնա ավելի սիմվոլիկ, որովհետև մարդիկ կլինեն դրասածի պես միշտ իրար գիրք կնվիրեն կամ սովորաբար կնվիրեն։ Մենք հիմա բախվում ենք մեկ այլ խնդրի, որ հասանք նրան, որ վերադառնա գիրք գնելու, միմյանց նվիրելու մշակույթը, բայց մի փոքր աշխատանք կա անելու, այսինքն շատ մեծ աշխատանք ընթերցողական, որպես այո, որտեղ այդ գրքերի մեծ մասը ցավոք հետագայում չեն ընթերցվում, որտեղ գիտեք, ընթերցելը շատ արագ է ազդում հասարակության վրա։ Ես ավելի արագ ազդող անգամ չգիտեմ համաշխարհային օգնություններ բաներ եթե լինեն, ոնց պատկերավոր ասեմ, եթե մեսին դա ասենք հայկական որևէ ակումբ, ասենք Ալաշկերտ կամ Փյունիկ, այնտեղ խաղա, արդյունք ավելի արագ չի ապահովվի, որքան եթե հասարակությունը սկսի շատ ընթերցել։ Եվ ես միշտ այդ օրինակները բերում եմ, մենք մի հասարակ համացում էին կարել, չգիտեմ հասարակ է թե չէ, որքան մեր դիտարկումներով ավելանում էր գրքերի վաճառքը գրախանութներում, այցելությունը գրադարաններում, եւ ընթերցանության մակարդակը ընդհանրապես որքան էր, դա քիչ տոկոս էր, 1-1.5, զուգահեռ ակտիվանում էր քաղաքացիականությունը Հայաստանում, զուգահեռ բարձանում էր քաղաքացիական գիտակցության մակարդակը Հայաստանում, եւ եթե լրագրողներիսմը կօրինակ վերցնի եւ հետաքրքիր բան անի ուսումնասիրություն քաղաքացիական շարժումների ընթացքը Հայաստանում, կտեսնեք ինչպես է զարգանում այդ կորը, ինչքան գրքի վաճառքի աճ կա, սկսում են ավելությունը ավելի ակտիվ լինել, տարբեր շարժումներ են Մաշտոցի Պուրակի շարժում, հետո չգիտեմ Էլեկտրիկ Երևան, հետո 150 դրամներ եւ այլն, ինչեւ Թավշյա հեղափոխություն, այսինքն գրքերն էին պատճառը, միայն ես ուրիշ պատճառ չգիտեմ, որ այսօր Հայաստանի գրախանութներում ամենավաճառվող գրքերը հենց այն գրքերն են, որոնք նկարագրում են հեղափոխություն, քաղաքական գործիչների կյանքը, նույն Փաշինյանի գիրքը, տեսեք դեպոս չի ասի, Փաշինյանի գիրքը, սա ինչ է նշանակում, որ մենք քաղաքականացված, շատ քաղաքականացված հասարակություն ունենք, թե ուղղակի այդ գրքերը լավ պրոպագանդվեցին, դրա արդյունքում եղավ մեծ վաճառք։ Եվ տեսեք, ուղղակի Հայաստանում չէր կարող չվաճառվել Թավշյա հեղափոխությունից հետո Նիկոլ Փաշինյանի գիրքը։ Եթե հեղափոխությունից առաջ լիներ, այսինքն նույն վաճառքը չէր լինի։ Այդ մասշտաբները չէին լինի հաստատ։ Եվ դա բնական է, եկեք ինչ որ հեծանիվ չօրինենք, տարբեր ինչ որ բաներ մոգունենք, դա բնական է։ Եվ Փաշինյանի կերպարը զուգահեռի մեջ արդեն համաշխարհ, երբ որ տեսնում ես, որ մարդը բնական է, գալիս է, շփվում է, ասում է, խոսում է, այդ լայվերը բաները շատ մարդիկ հիմա դրան ինչ որ թարց են նայում, թարց աչքով, իհարկե դրա որոշակի չարաշահում էլ կա, երբեմն հա պետքի իմ կարծիքով այդքան շատ անեն, այնուամենայնիվ երբ որ տեսնում ես պետության առաջին դեմքի նմանատիպ վարքագից անմիջականության տեսանկյունից, շփումների առատության տեսանկյունից, չգիտեմ, հետո մստել հելնելու կոպիտ ասած տեսանկյունից, ապա դու սկսում ես մյուս երկրների ղեկավարների մեջ գնահատել դրանք այդ զուգահեռի մեջ, տեսեք ինչու հենց Տրյուդոն եւ Մակրոնը այդքան ջերմ ընդունվեցին Հայաստանում եւ նրանց գրքերն են զուգահեռ այդ ֆրանկոֆոնիայի օրերին տպագրվեցին եւ հիմա գիտեք շատ լավ վաճառվում են, որտեվ այդ զուգահեռի մեջ տեսան նույնքան մարդկային, նույնքան անմիջական, բայց ընդհանրապես մեզ նախորդ տարին Հայաստանում սովորեցրել էին, որ ուղղակի չի կարելի պետության ղեկավարին, նախագահ կլինի, վարչապետ կլինի, կիլոմետրից ավել մոտենան, հա, գիտեք հարցը մենակ այն չի, որ հա կարգ է, որ պետք է թիկնազորով եւ այլն եւ այլն, բայց ոնց ասում են թիկնազորել կա թիկնազորել,
նախկինում եւ Սերժ Սարգսյանի եւ Ռոբերտ Քոչյանին ուղեկցրել են թիկնազորները, այսօր Նիկոլ Փաշինյանն ուղեկցում է թիկնազորները, բայց չասեմ սիմվոլիկ բնույթ է կրում Փաշինյանի, բայց ինքը կարողանում է հա եւ այդ պատշաճության սահմանները պահել, արարողակարգը ինչ գիտեմ ինչ որ կա, եւ միուս ժամանակ պահել այդ ամիջականությունը, այսինքն երբ որ ղեկավար ասվածի երևույթի տակ դու տեսնում ես էմոցիաներ, քեզ հետաքրում է արդյունաթափ ամեն ինչը, ես այդ տեսակ գրքերի հանդեպ նաև դրանով եմ պատճառաբանում։ Մենք այսօր խնդիր ունենք Հայաստանում, դուք ասում եք, որ լավ գրականություն է թարգմանվում, նոր հրատարակություններ կան, նաև որակի մասին ասացիք, բայց այդ գրքերը երբեմն այնքան թանկ են շատերի համար, որ իրենք չեն կարողանում դավակի ձեռք բերել, ինչքան էլ որ այսպես ընթերցելու ցանկությունը մեծ լինի, այս խնդիրը լուծելու համար ինչ քայլեր են ընդհանրապես արվում և ինչ պետք է անենք, որ այդ գրքերը հասու լինեն նաև այն մարդկանց, ովքեր հնարավորություն չունեն։ Լավ, ես իրենտեղից սկսեմ, որ գրքերը Հայաստանում թանկ չեն, սա մի ապայություն է, որ պարբերաբար կրկնել եմ, մեր աշխատավարձերն են ցածր, այսինքն մեր սոցիալական վիճակն են բերում, այո, որ գրքերը որպես թանկ գնահատվեն։ Հիմա տեսեք ինչ քայլեր են արվում, չասեմ այդ զեղչերի բաների մասին և այլն և այլն, որ պարբերաբար արվում են, հիմա այսօրն էլ արվում են, որպես են մարդիկ, որոնք չգիտեմ 10,000 չունեին, որպես ինքնին ենթադրենք տարանաճամողի գիրքը, բայց հիմա կարող են օգտվել զեղչերից գնել 7,000 դրամով, կամ չգիտեմ Ումբերտո Էկոյի գիրքը 10,000-ով չէին կարող, հիմա 6,000-ով կարող են առնել, էլի վերնագրել չասեմ, գովազդնոված չանեմ, այն ամենայնին, բայց կա հնուց, այսպես հորինված մի երևույթ, այդ գրադարան կոչվածն է, որը միտված է լուծելու այդ սոցիալական հարցերը։ Գրադարանը ինչի համար է, որ գրքեր կարդալու, զարգանալու, ինտելեկտ կուտակելու հնարավորություն ունենան բոլոր մարդիկ, հասարակության բոլոր խավերը, անկախ մակարդակից։ Հիմա դայլ արդեն հարցի մյուս կողմն է, մենք ունենք օրինակ Երևանում կոնկրետ չափ ակտիվ գրադարաններ, մեր ազգային գրադարանը, Խնկուապուր անվան մանկական գրադարանը, Երևանից պրսնենք տեսակին որտեղ կան, հիմա այդ գրադարանների հարցը, մենք անդամ դա բարձրացնում ենք, երբ որ այն ժամանակ պետությունը տարբեր պետ պատվերի, պետադրական շրջանակում ինչ-որ անկապ գրքեր էր տպում հաճախ, հանում լսում էին պայեսներ և այլն, մեր խնդիրը, բողոքը, բարդաձայնը միշտ եղել է, այդ գումարները մի ծախսեք գրքերի վրա, լավ գրողներին հրատարակիչները կվերցնեն, կտպեն, լավ արտասահմանց հեղինակներին հրատարակիչները կբերեն, կթարգմանեն, կներկայացնեն, լավ մանկագիտին հրատարակիչները կտպեն, դուք ապահովեք այն խնդիրը, որ գրադարանները լավը լինեն Հայաստանում, բարեկարգ, որպեսզի մարդիկ մտնեն այդտեղ, և լուծեք այդ գրադարանները գրքերով համալրելու հարցը։ Հիմա եթե հետևում եք մեր կառավարության գործունեությանը, որոշակի այսպես թերացումներով, բաներով հանդերձ, այն ամենայնիվ այդ տեսանկյունից էլ տեղաշարժ կա, անցյալ տարվանից արդեն մշակույթի նախարարության մեր բաժինը ձեռք է բերում գրքեր կոնկրետ ուղղություններով և դրանցով համալրում բոլոր գրադարանները, ես նաև շեշտեմ, որ նախկինում գրադարանները այնպես չի, որ փող չեն ունեցել գիրք առնելու համար, եկեք դա մեծ բյուջե չի եղել, փոքր է եղել, բայց այդ գումարները ծախսվել են անարդյունավետ, ինչու, որովհետև տվել են, ասենք 100,000 դրամ, դրել են գրեքները պլան, ասենք 100,000-ին կառնես միջինում 1,000 գիրք, և ստիպված է գրել գրադարանավարը տնօրենը գնալ այժմ անկապ գրքեր առնել, որպեսզի այդ բալանսը պահի, հիմա ես դա նախ դեպքում նաև շփվում եմ, այլևս ընթերցողական պահանջն է թելադրում գրադարանը ինչ առնի, որովհետև չգիտեմ, Արտիկի գրադարանը, Գյումրու գրադարանը, Չահանցավանի, երբ որ ընթերցողը իսկապես կա, մտնում է գիրքը, պահանջում է գրադարանը 10 անգամ մերժում է, դա արդեն խնդիր է, և այսօր շատ գրադարաններ Փարքաստու հետ ուղղությամբ աշխատում են, տեսեք ես մեկ-մեկ մտածում եմ, արդյոք մարզերում կան գրախանութներ, շատ քիչ են, դա էլ է խնդիր, որ տարիներ շարունակ բարձրացվել է, անգամ նախաձեռնություններով ենք հանդես եկել ամենատարբեր հարթակներում, ամենատարբեր հանդիպումներում, և այն ժամանակ նախորդ իշխանությունների օրոք և նոր իշխանությունների օրոք, որ այն մարդիկ, որոնք մարզերում կբացեն գրախանութներ, չգիտեմ, իրենց պիտի 5-10 տարի ազատել ամեն տեսակ հարկերին, չգիտեմ, անգամ կոչ են կայել, որ մարզպետները, համայնքապետները շահագրգռված լինեն և պետության
կամ համայնքի ենթակայության տակ գտնվող տարածքներից ինչ որ տարածքներ հատկացնեն յուրաքանչյուր մարզում ինչ որ մի մարդու, որ գնա, լավ, գրքի բիզնես դնի, գրախանութ անի։ Մենք այդ ցակնվեցումներով կարող ենք հարցելուցել, որտեղ այսօր տարբեր այդպես ցանցեր կան գրախանութային, որ կապահովեն այդ տանելը մարզեր եւ այլն։ Բացի այդ, մի շատ կարևոր բան էլ կա, հիմա կա այդ առաքման, առաքում կոչվածը, չգիտեմ, ցելեք թե չէ, անգամ այն հայտնի առաքման տեղերում մեր գրքերը դրված են, կարելի է պատմել, առաքեն եւ այլն, մարզեր, Արցախ, բոլոր տեղերում այսօր հնարավոր է գիրք հասնել։ Ես կարծում եմ, որ այնպիսի վիճակ է այսօր գրքի հետ կապված, որ ոչ թե պետք է ասենք, բա այս ինչ վատ է, վատ է, վատ է, այս ինչ խնդիրներ կան, գնանք այդ հետ խնդիրները աստիճանաբար լուծելու ճանապարհով, որտեղ իհարկե ես գոհչեմ այն տեմպերից, որ այսօր կան գրքերի վաճառք եւ այլն, բայց տեղաշարժը 8 տարվա, ես 8 տարի ես ոլորտում եմ, էլի գրքի 8 տարի առաջ եւ այսօր, գիտեք, դա սարուտ զոր է, բարձ գույնի իմաստով սարուտ զոր է։ Շնորհակալ եմ ձեզ հետաքրքիր զրույցի համար։ Մեր հյուրն այսօր գրականագետ Արտմենիկ Նիկողոսյանն էր, հաջողություն։